Պարոն Աբգարյանը իջմիածնում Կարեն Գրիգորյանը վերընտրվել է եւ Էջմիածինը կրկին հանրության ուշադրության կենտրոնում է։ Նախ միջադեպի մասին ինչ կասեք ձեր եղբոր որդու մասնակցության մասով նաեւ եւ ընդհանուր առմամբ ինչու է այս մտնոլորտը ստեղծված Էջմիածնում։ Ճիշտ ասած շատ տխրել եմ որ այդպեսի միջադեպ ա եղել։ Շատ տխրել եմ որ Մաբել Գրիգորյանի տղաներն էլ մտան այս ձևի բաների մեջ։ Ես երբեք Իմ տղաներին թույլ չէի տա, երբեք թույլ չէի տա, բայց ցավալի բան է եւ զարմանալին նա է, որ ընտրություններից մի օր առաջ, երբ որ գործող քաղաքապետը գիտի, որ ինքը 100% անցել է, ինքը իմ ձեր պետք աներ, որ մի հատ միջադեպ չլներ, որ հանգիստ ընտրությունները անցնեն։ Փաստորեն ինչ-ինչ պատճառներ, խնդիրներ կար, ասենք եթե կար երկու հավաքանի, մի հատ երեք հակառակ օր ունեին, ընդամենը երեքին տեղափոխեցին հիվանդանոց, ընտրությունները շատ բարձր մակարդակով անցավ, 16,000 մարդ երբեք չէր կարա հիշմեզնում ընտրությունների գները, դե ինչ արած։ Եվ ես ճիշտ ասած, քանի որ առիթ նկել է, ես հավատում եմ իրավապահ մարմիններին, որ ճիշտ քննություն կանեն, ամեն ինչ կպարզեն, էլի։ Ես բացարձակ չեմ խառնվելու և ես հավատում եմ, որ վերջապես այս երկրում պետքա ամեն ինչ կատեղը քիչ-քիչ։ Եվ ցավով եմ ասում, Աստված չանի Էջմիածնացիների ջան։ Եթե թուրքը մտնի Հայաստան, Էջմիածնում մի հատ մասը կա, թուրքին ծառայելու է։ Ձեր եղբոր որդու մասնակցության մասով ինչ կասեք, մեքենան ՎԱԶ 2106-ը ձեր եղբոր որդուն է պատկանում և Արթուր Թումանյանի և ևս մեկ անձի, որի ինքնությունը դեռևս չի բացահայտվում, միասին են եղել։ Այսինքն ձեր եղբոր որդին Արթուր Թումանյանի հետ ընդհանրապես ինչ կապ ունի։ Ճիշտ ասած, իմ եղբորս աղջիկը Ֆրանսիայում ապրում, արդեն երկար տարիներ, երեք հետս շատ նեղացած էր խոսում, որովհետև առիթը ես հանդիսացա, որ աղբորս տղան ինքնառաջադրվի որպես ավական անդամ, կայացած տղա է Էջմիածնում, ինքը իր բիզնեսով աշխատող, ապրող, ասացի ինչի՞ չէ, թող փորձի, եւ երևի ես եմ ծանոթացել Արթուրի հետ, չգիտեմ իրեր ճանաչում են թե չէ, սենց, եւ նա երբեք տենց պատմություններ, կռիվներ, կրակել, բան, տենց բաներ հետ բացարձակ կապ չի ունեցել այս տղեն, ուղղակի խնդիր ա, կանչել են երկուսին, զանգել են, ասել են, որ վտանգի մեջ ենք, եկեք ասեք, մարդիկ գնացել են, սա է։ Այսինքն դուք չեք հավատում, որ Արթուր Թումանյանը եւ ձեր եղբոր որդին նախահարցակ են եղել, որից հետո են սկսվել գործողություններ, այսինքն նշվում է, որ կրակ է արձակվել։ Բացառված բան է, որ պատկերացնեք երկու հոգով գնան 20 հոգու վրա։ Փառք Աստծո, որ մենք երիտասարդներ ունենք, բան որ այդ պահին այդտեղ չեն եղել եւ այտենց անցել է, դե ոչինչ, մա տղեկ են, այն տղեն ես մի անգամ եմ ներող կրնեք, ասել եմ, որ այն տղեն, որ քթին հարված չկերա, ավելի չտղա։ Նորմալ է, նորմալ է, ես էլ եմ ասում, իրավապահ մարմինների վրա ես շատ մեծ հույս ունեմ, իրենք ամեն ինչ ճշմարությունը կպարզեն, բայց ամեն դեպքում պետքա չլներ։ Ես նորից եմ ասում, եթե գործող քաղաքապետը արդեն հաղթել էր, պրոբլեմ չկար, ինքը պետք անգամ զգուշ լիներ, որ դες բան չսարքվեր։ Պատկերացնում եք ընտրություններից մի օր առաջ, դες ո՞ն ալնում։ Բթամիտ մարդը պետք է ամեն ինչը չհասկանա, ինչ է մը եղել։ Ցավոք սրտի մարդը ոնց ապրում է, մեկ, երկու, երեք տարի դառնում է տապրելակերպը սովորություն մարդու համար, եւ ինքը սկսում է այդ ձեւ ապրել, ցավոք սրտի մենք այսօր մեր երիտասարդները, մեր տղամարդիկ ավելի շատ բամբասում են, ավելի շատ խոսում են։ Փաստացի, հիմա ես ոնց կարող եմ ուրիշի փոխարեն ասել, միանշանակ իմ դուրս շատ բաներ դուրս չի գալիս, չգիտեմ ուրիշները ոնց, դե իսկ եթե փաստա, ես չգիտեմ հիմա Արթուրը կբողոքարկի ընտրությունները թե ոչ, ես էլ կբողոքարկի հաստատ, ամեն դեպքում ժամանակն ամեն ինչ բերելու է տեղը, կյանքում ունես բան չկա, որ հիմնավորը, մարդ պետք է կարենա շատ ավելի դժվարա լավին դիմանալ, քան ստե վատին։ Ժամանակին ամեն ինչ գալու էր այդտեղ։ Ընտրություններից առաջ, այսինքն արդեն իսկ Քարոս Արշավի շրջանակում նաև Կարեն Գրիգորյանը դիմելով Արթուր Թումանյանին, ձեզ, Հակոբ Հակոբյանին և Արշալույսի գյուղապետին նշել էր, որ այսպես ասեմ, իր ձևակերպմամբ պաչկային հրավիրում է բանավեճի։ Ինչու ձեր հարաբերությունները Մամվել Գրիգորյանենց հետ անընդհատ ուշադրության կենտրոնում են։ Ես չգիտեմ պաշկեն ինչ է նկատի ունեցել, դա իր դաստիարակության աստիճանն է,
pe ce vrei, dar încă e ceva de asta, dar poți, e treștrant, e ceas, e sincer să. Băi, am de cum, ies, mă avem că când e rechet, bața za capciune, e ce mă zum, te-am la pe ce vrei, vei hantirni. Im hantires, Marta Beres, poate ți-am azar nerăuțin văzim, voi ies, e pe ce eu zum, e ceva banane. Iskes Mavel Grikhoanet paterazmi dashtemagel 90-akan tverits inkerutyun en karel shufvel enk miasin imkim kenas nakhmel yes ira kenas ate kyanqa ima yesel em asum shat aveli dzhvara lavin dimanal khans te vatin martik kan vor Yerevan-tsin mi hat khosk uni asma martum phokh tur pashton tur mi oretok imanas inknova menk tesank oven patkirasmes et tipi et magartagi marte ist mir im apti inke vailer ira hamar hangist vosh te tants ankapaneri mej sarov inke kicha derr ira erekhin el et Mavel Grikhoryan-ը 3 արձագանքելով միջադեպին նշել է որ եթե այնտեղ լիներ այդ ամենը չեր կատարվի դե հնարավոր է զման չունեմ ասելու կարող է կանխեր կարող է ամեն դեպքում ես նայեցի ասում ընտրություններից 1 օր առաջ Marte vor ghiti vor încă asta tansă lui, iar pe care pe Sibon pe că tu ce tar. Îmi e bolorat că am văzut de vechi. Iete Marte au tocos întrebă lui, în ce pat buci în sarchi? Asta cam mec. Isc pat buci în șap mecer. Irec Marte care a caracort, irec tel inventarul spalcheți. Ne metel ce vedem, corel la incea el. Ies ci stasați azi de vorin, ies vor ce jamana actnere, sunt în rapeș ce am șupelet. Dar e porus tăgai în sens. Trebuie să duci galeri, trebuie să le închizi ca normală, vă vedeți cam bani. Poate ești ghidei, vor ești mai zi, ești mai deținut, ești întrebat în aneluia. Ești ghidei, haltocos. Haltocos ghidei, vor întrebat în aneluia. De aia, iete, ce-o să zic, Marta Maria, sunt susentalis, vor Arthur întrebat, dar vă ce? Uite-l. Asta e pentru că astăzi am avut vreo 4 ani. De aia, mă pastorez cam Marta întrebat, poate că Իսկ 16,000 ընտրող, ես ես մի քիչ դժվարանում եմ մեջ մարզնում, կա թե չկա։ Պարոն Աբգարյան, նաև տեղեկատվություն էր շրջանառվել, որ դուք ընտրությունների նախորդին եղել եք ընտրատեղամասում և նշել եք, որ ոչ մի աշխատանքներ չկատարվեն, որովհետև ընտրությունները չեն կայանալու և նշվել է նույնիսկ իրերն եք փորձել, հա, հավաքել։ Այդպիսի տեղեկատվության իրականությանը համապատասխանում է թե ոչ։ Իմ հասկանալով մենք ուղղակի խոսակցություն ենք արել, երևի լսել են մարդիկ, որ ուղղակի եթե թեկնածուն հիվանդանոցում պարկած է Մարդու իրավունքների հասկացողություն ինչ-որ տես թեզ կա։ Մարդը ծանր հիվանդանոցում պատկած է։ Եվ միակ թեկնածունը, երկու թեկնածուն ասեմ քաղաքապետի թեկնածունը։ Ընտրություն պետք է արվեր, թե չէ, ես չգիտեմ, օրինակ։ Երրորդն էլ կար 500 քանի ծայնը։ Դե պատկերացնում եք, երրորդը 500 քանի ծայնը հավաքել։ Շատ հետաքրքիր է ուղղակի։ Ոնց որ բանը հատուկ սիրուն նկարած կինոլն էր։ Հաճելի է դա։ Բայց ամեն դեպքում մարդու իրավունքների հասկացողություն կա, ոնց կարար Մարդը ծանր հիվանդանոցում պարկի երկու հոգին, ընդհանրապես 3 հակառակորդ, որոնցից մեկը կորել է, երկուսն էլ ծանր պարկած են եւ ընտրություն կայանա։ Ես իմ կարծիքն եմ այն, որ երևի թե ընտրություն չկայանա, որովհետեւ ի՞նչ պայքար։ Ասենք, եթե ես լնեի, հաստատ հրաժարվելու էի պայքարելուց, որովհետեւ եթե իմ հակառակորդս ծանր պարկած է, ես որ բարական իրավունք պետք է դիպրոստ։ Ես կհրաժարվեի, որ հետաձգվի ընտրությունները։ Ես ինքս կդիմեի, որ հրաժարվի։ Հիմա ձեր եղբոր որդուք արքավիճակը, ինչ է լինելու հետագայում նաև գործի մասով, որտեղ քրեական գործ է հարուցված։ Ես իրավապահ մարմիններին լրիվ այս անգամ արդեն խոսել եմ, հավատում եմ մարդիկ, որ մինչև այս տանելու են ճիշտ քննություն, ես չգիտեմ ինչ, եթե մեղավոր են, ինձ թվում է, որ այնտեղ մեղավորնելու բան չկա։ Մարդկանց զանգել են, կանչել են, ինչ-որ աղջիկ զանգել, կանչել է, որ հասեք, մենք վտանգի մեջ են, գնացել են, այդ պատմությունը ստեղծվել է։ Ես ճիշտ ասած այդ կոմերն անցել եմ, այնտեղ կամերաներ կան, որ կարան ամբողջ չնայեն հակառակ եսի մինչ երթևեկություն։ Ուղղակի ցանկալի չէր դա։ Ազնիվ խոս, թե ես կուզնայի որպես բանալներ։ Ցավալի է։ Վերջը պետք է ամեն ինչ քիչ-քիչ գա տեղը։ Կապ չունի ովա քաղաքապետը, ով չի, ես այնտեղ խնդիր չկա, բայց պետք է մարդի իրավունքները պաշտպանվի։ Մարդը ծանր հիվանդանոցում պարկած ա եղել, երկու հոգով, մեկն էլ չկա և ընտրություն եղավ,
Ատեն չգիտեմ, որ ենք թող։ Պան Աբգարյան, շրջանը արվում էր, որ Էջ Միածտում տեղի ունեցող պատմություններից անմասն չի մնացել նաև Հովիկ Աբրամյանը, նշվում էր, որ նա ձեզ և Հակոբ Հակոբյանի հետ միասին սատարում է Արթուր Թումանյանին։ Ծիծաղելու բան է, առաջանք ես լսել եմ, կարդացել եմ, բայց ազնիվ խոսք, ես Հովիկ Աբրամյանին հարգում եմ, բայց շուտ բանից իրան չեմ տեսել, արդեն 10-15 տարի է, ճիշտ ասած տեղեկություն չունեմ։ Միասին աշխատել ենք շատ շուտ և հիմա տեղեկություն չունեմ և ասեմ ձեզ, իմ իմանալով դա իրականությանը չեմ ապատասխանում, այդ մարդիկ չեն խառնվել։ Այսօր արդեն Էջ Միածնում ինչ իրավիճակ է, նկատի ունեմ գուցելի տհաճ անակնկալներ լինեն, հա, նաև արյունոտ դեպքեր։ Չէ, ես ասեցի մի քիչ առաջ, իրավապահ մարմիններն աշխատում են, պետք ամեն ինչ գցեն տեղը։ Երիտասարդ տղեկ են, երիտասարդ տղեկը պետք է իրար հանդուրժող ներող լինեն, հավաքվեն, պետք է այնտեղ մարդիկ կլինեն երևի, որ կուզենան, որ բան չլինի, պետք է նստել երիտասարդներին ասել, որ ամեն մարդ իր գործով զբաղվի, չխառնվի։ Ցանկալի չի հաստատ, հաստատ ցանկալի չի, սիրուն չի։ Մի քաղաքում ապրում են, կարա լինի, էլ եմ ասում, տղամարդը եթե քթին կարա երկու անգամ հարված, թե ոչինչ, ամեն ինչ փոխադարձ պետք է լինի, ներելու հնարավորություն էլ պետք է լինի և պատասխան տալու էլ հնարավորություն պետք է լինի։ Ինձ թվում է, որ ոչ մի բան չի շարունակվի, դե մարդիկ կան, պետք է, եթե ընտրվելա, պրծելա, պետք է միջոց գտնեն, հանդարտացնեն, որ վերջանա այդ հետ, բայց հետո իրավապահ մարմիններն աշխատում են, չէ, նորմալ անել ամեն ինչ, ինձ թվում է։ Պարոն Աբգարյան, ոստիկանությունը զգողություն էր իրականացնում նաև ձեր թաղամասում, ինչպես դուք տեղեկացրել էիք, ինչու էր հենց ձեր թաղամասում զգողություն իրականացվում, հա՞։ Մանկապարտեզի մոտ էր դեպքի տեղ ունեցել, բայց այնուամենայնիվ ձեր տնից ոչ այնքան մոտ է, էլը։ Լավ չի, ես խնդրել էի, իմ ավտակությունն էին պաշտպանում, կատակ եմ անում իհարկե, դե մարդիկ ծառայություն են անում, ես չգիտեմ։ Ինչի՞ս ելնելով հենց ձեր փողոցում։ Բայց ուրիշ տեղ են արել երևի, որովհետև հենց տան դիմացը ընդրա տարածքը, տեղամասը, դրական երևի դրա համար, թե չէ, ասենք, հետո ինձ շատ… Ձեզ վտանգ չի կարող սպառնալ։ Հետո ինձ շատ սիրում են, ինձ պաշտպանում են, բայց…